Չեմ հավատում, բայց վերջապես գտել եմ իմ երազանքների սպորտային սեթ։ Ամենաբոմբ գույներից հա մուգ կապույտ, եկեք հագնեմ ցույց տամ։ Սա վերևն է, այս հատվածում ունի այսպիսի գլխարկ ու մոտավոր այս չափի երկար է, բայց ինձ ավելի շատ ջուր է գալիս, որ ինքը կարճանում, այդ պատճառով ես այն կկարճացնեմ։ Հիմա ցույց եմ տալիս սեթն ամբողջությամբ խցու եմ հասկացել։ Ես չգիտեմ, ես գտել եմ իմ երազանքների սեթը, հատվածը լեն իշում է ու ռեզինգա, անգամ 1.75 բոյին իդեալական գալի։ Ես դες պետք է ցույց տամ ինքը ինչ իդեալական է ուղղակի։ Ամենակարևորը ինքը հայկական է ու չքոլքոտվող մատերիալ է, ինչ ուզում ես հետը արա չի քոլքոտվի։ Մի խոսքով վերջի մի քանի հատ մնացել, շտապեք պատվիրեք կամ եկեք հենց մեր խանութից վերցրեք։